Բարև ձեզ։ Ինչի՞ եք որոշել միանալ քայլերթին։ Երախտ ենք։ Կստացվի հաղթել։ Մեկ կողմից։ Սամվել Կարապետյանին կհաջողվի միասին իշխանություն ձևավորել։ Մեծ հաճույքով։ Իսկ ընդդիմության վերաբերյալ Փաշինյանի խոսույթին ինչպես եք վերաբերվում։ Ասում է՝ ինձ մանդատ տվեք, որ պատերազմի եղել գլուխ կուսակցության գլուխներին։ Պատերազմ բերող ինչ է։ Հա։ Ո՞վ է պատերազմ բերել։ Սյունիքում։ Մեր Սյունիքի հող էլ հեն այրել, թուրքի մոտ, ձեռը։ Նաև ասում են, փող են բաժանում, որ մարդիկ գնում մասնակցում են, ձեզ փող տվել են։ Չէ, չէ, ինչ է բան։ Ձայնագրություններ է տարածվում, որտեղ այդ խոսակցությունները։ Չէ, փող չեմ տվել։ Ես իմ կամքով։ Ձայնագրություններից մեկում էլ լսում ենք, որ ասում են՝ ջինսը ես, շալվարը ես եմ առել, որ գնամ։ Լավ, ես այս բանը չգիտեմ։ Շալվարը Չգիտեմ, չէ։ Ուժեղ Հայաստան դաշինքը հրավիրում է արժանապատիվ Հայաստանը Հանրապետության հրապարակ մասը դառնալու մեծ փոփոխությունների, փոփոխություններ, որոնք հաշվված օրերից գալիս։